Նոր վարչական շրջանում գտնվող հագուստ կոշիկեղենի շուկան գրեթե դափ-դատարկ է։ Շուկայի ներսի աշխատակիցները ասում են, սովոր ենք այս իրավիճակին, շաբաթը 2 անգամ, որ գումար ենք աշխատում, երջանիկ տուն ենք գնում։ Մեր հին հաճախորդների հաշվին ենք, որ գոյատևում ենք, տեսնենք։ Շաբաթը մի օր երկու օր լավ ալու մնացածները նստած սպասում ենք։ Մի լավ օր է։ Նույն պատկերն է նաև շուկայի մյուս տաղավարում, որտեղ կոշիկեղեն են վաճառում։ Աշխատողները վստահեցնում են, որակով ապրանքներ են, բայց գալիս վերցնում են պարտքով ու հետո ոչ փողն են բերում, ոչ էլ իրենց է հնարավոր լինում գտնել։ Վերցնում են նիսա, խնդրում են, գիտեն իմ հաճախորդներ, մի 2-3 օր այդ ռոջիկ ենք ստանում բան, կբերենք, բայց երկու օր չէ, տարիներով էլ անցնի չէ։ Համարը վերցնում եմ, հետո այդ համարին տան հասցնեմ իմ անում, տան հասցեն։ Հասցում կամ սխալ համար են ասում, տան համար հասցնում են, ես էլ ման եմ գալի տները, բոշա եմ դառնում, ընգրեմ տնետուն, տենամ կտան։ Հաճախ են նման դեպքեր լինում։ Շատ են լինում։ Ու էլի շարունակում եք նույն ձևով դուք աշխատել ձեր հաճախորդների հետ։ Չէ, հիմա ասում եմ նիսա չեմ տալի ոչ ոքի։ Կողքի տաղավարի աշխատակիցն էլ փակում է խանութը, ասում է ոչ շահույթ կա, ոչ էլ ներուժ է մնացել։ Դրսից դուք գիտեք ինչքան ապրանք են ներկրում, ցանկացած արդեն մարդ, դա չկապ չունի որտեղ ապրում, որ տարածքում Հայաստանի, բոլորը արդեն վայբերիցն են գիտեն օզոննել թեմուն, Ամերիկայից բաներով բերում են ամեն ինչը, Չինաստանից իրենք են պատվիրում բերում։ Իհարկե գոհ եմ։ Ավելի մատչելի է։ Քանի տարի է, որ այստեղից օգտվում եք։ Դե, ինչ գոյություն ունի այստեղ այս շուկան։ Թանկացումներ նորմալ գներ են իմ կարծիքով շուկային համապատասխան։ Իհարկե կան ամեն ինչն է թանկացել հետո չգիտի։ Չեք իմանում դուք։ Մթերքից սկսած ամեն ինչ։ Ես այդքան հաճախակի չեմ էլի օգտվում ճիշտն ասած, բայց եկած ժամանակ mēs ակարկում ենք գնորդ վաճառողի հետ, մեր ցանկացած գնով են երբեմն տալիս, հա, բողոք չկա։ Հիմնականում սննդի խանութներն է շատ թանկ։ Ինչի հետ է կապված այդ թանկացումը։ Ինչի հետ է կապված հիմա բոլոր ժամանակներում էլ պատերազմական երկրներում ամեն ինչը թանկացնում են, բնականաբար ստեղ էլ ալնելու, բայց ցանկալի կլինի, որ առանց աշխատավարձը բարձրացնելու թանկացում չլինի։ Հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ 2025 թվականին թոշակները չի բարձրացվելու եւ նաեւ նշել է, որ հիմա քաղաքացիները ավելի լավ են ապրում, քան մինչեւ 18 թիվը։ Ինչ ունեք ասելու։ Ես չեմ կարող նման բան ասել, որովհետեւ ոչ մի լավ ինչ որ առած խաղացում չկա էլի ճիշտն ասած։ Գոհ եք։ Նորմալ։ Թանկացումներ նկատել եք դուք։ Վերջեր կսեմ առետոր, որ տարբերություն զգա։ Այսօրվա գներից դուք գոհ եք, ասում են բարձրացրել են, ինչպես։ Բարձր է, թանկ։ Պատճառը ո՞րն է այս թանկացումների։ Ինչ իմանամ, ջուրը։ Փաշինյանը։